Բարև ձեզ։ Ես Գոհար Հովանեսյանն եմ, 11-րդ սեսիայից։ Իմ հետազոտական աշխատանքի թեման է Ջոնաթան Լիվինգսթոն ջայի ստեղծագործությունը։ Աշխատանքիս ղեկավարը Լիլիթ Հակոբյանը։ Աշխատանքս ունի ներազություն, որտեղ ներկայացնում թեմայի ընտրությունը։ Ռիչարդ Բախը 20-րդ դարի ամերիկացի հայտնի գրող է, փիլիսոփա, որը թերսասեր հասարակության առավելապես հայտնի է իր Ջոնաթան Լիվինգսթոն ջայի ստեղծագործությամբ։ Գրվածքի մասին շատ էի լսել, սակայն այն կարդալու հնարավորություն չէր եղել։ Վերջին շրջանում հասկացել եմ, որ ինձ շատ է դուր գալիս թրջելու միտքը, ընդ որում ոչ միայն ուղիղ իմաստով, այլ նաև գաղափարների, երևակայության թռիչքը։ Վերստին հիշեցի ամերիկացի ստեղծագործողին, ում վերնշված գրվածքը արդեն վաղուց բեսսելեր է դարձել։ Սկսեցի հետաքրքրվել գրողի ստեղծագործական գործունեությամբ։ Ուշագրավել այն, որ Բախը առավելապես հայտնի է իր սիրով դեպի թռիչքը, և նրա գրեթե բոլոր ստեղծագործությունները վերաբերում են թռիչքին ու կրում են խոր փիլիսոփայական ենթատեքստ։ Այսինքն սա հենց այն էր, ինչ ես փնտրում էի. Սիրեցի Բախին և նրա ստեղծագործությունը, քանի որ այն կարդալով բազմաթիվ հարցերի պատասխաններ ստացա և ինքս ինձ նոր հարցերի առաջ կանգնեցրի։ Մեծապես հետաքրքրված լինելով ամերիկացի գրող Ռիչարդ Բախի Ջոնաթան Լիվինգսթոն ջայի ստեղծագործությամբ և տարվելով նրանում արտահայտված գաղափարական հարցադրումներով, որոշեցի այս տարվա հետազոտական աշխատանքս կատարել հենց այս ստեղծագործության հիման վրա։ Ուզում նշել, որ աշխատանքում գլուխներ չեմ առանձնացրել։ Անդրադարձել եմ գրվածքի բովանդակային, գաղափարական, կառուցվածքային և պատկերավորման համակարգի առանձնահատկություններին։ Ստեղծագործությունը միջայի մասին է, որը սովորում է կյանքն ու թռիչքը և ձգտում ինքնակատարելագործման։ Ճայ, որը հոգնել էր ամենօրյա վեճերից և սնունդ փնտրելու հոգսից, ով չէր վախենում իր երազանքներից և մյուսներից տարբերվելուց։ Երկի բովանդակությունը վստահ եմ բոլորից ծանոթ է, ուստի թույլ տվեք ժամանակը խնայել և այդ մասին հպանցիկ անդրադառնալ։ Ուզում եմ խոսել վիպակի գաղափարական առանձնահատկությունների մասին։ Ռիչարդ Բախը պարզապես գրող չէ, նրա առաջին և ամենամեծ սերը թռիչքն էր, Բախը օդաչու էր։ Նրա ստեղծագործությունների մեծ մասը գրվել է հենց թռիչքների ընթացքում, երկնքի փիլիսոփայությամբ։ Իր հարցազրույցներից մեկում նա խոստովանել է, որ երկի գաղափարը ասես վերևից է ընկել իրեն, իսկ այն գրելու ամբողջ ընթացքը տևել է ընդամենը մի քանի ժամ։ Վիպակը հագեցած է հոգեբանական և փիլիսոփայական խորհրդատվություններով, և առաջին հայացքից թվում է, թե այն հատուկ տարեկային խմբի համար է նախատեսված, սակայն այն կարդալիս կարելի է հանդիպել բազմաթիվ ոգեշնչող և խոր իմաստ մտքերի։ Ինձ շատ տպավորեց ջայի կյանքի իմաստի վերաբերյալ հետևյալ դիտարկումը։ Ով է իրեն ավելի պատասխանատու զգում, քան այն ճայը, որը հետամոտ է գտնելու կյանքի իմաստը, կյանքի նպատակը և հետևելու դրան։ Հազարավոր տարիներ մենք ճանկրծվում ենք ձկան գլուխ որոնելով, բայց այժմ մեր կյանքն իմաստ ունենա՝ սովորել, հայտնագործել, լինել ազատ։ Եվ ամենագրավիչն այն է, որ հեղինակը ջային անձնավորելով նրան տալով մարդուն բնորոշ հատկանիշներ, իրականում արտահայտում է մտքեր, որոնք կարող են կենսական լինել նաև մարդկային հասարակության մեջ։ Ջոնաթան Լիվինգսթոն ջայը մղում է դուրս գալ հարմարավետության գոտուց, հավատալ սեփական ուժերին և փոփոխություններ անել կյանքում։ Վիպակի գլխավոր մտքերից ամենակարևորն այն է, որ այն պատմում է կյանքի իմաստի, ներուժի և երազելու կարողության մասին։ Գրվածքի հիմնական գաղափարներից է ազատության ձգտումը։ Ռիչարդ Բախը ջայերի օրինակով կարողացել է ցույց տալ, որ բոլորս ունենք մտքի ու գաղափարի թռիչքի ազատության իրավունքը, և այդ ազատությանը հասնելու ճանապարհին միակ խոչընդոտը մեր մտածելակերպն ու կարծրատիպերն են։ Մենք ստեղծում ենք որոշակի ստանդարտներ ու փորձում ենք ամեն կերպ ներգրավվել հասարակության մեջ։ Սակայն հենց դա է կոտրում յուրաքանչյուրիս եսը, մտքերը, կարծիքներն ու ճաշակը։ Ինչքը ցանկանում է բացահայտել այն մարդուն, որն ունի իր եզակի առաքելությունը այս երկրի վրա, սակայն լինելով ամբոխի մեջ, նրան զոհ գնացած դեռևս չի կարողանում ինքնին դրսևորվել։ Այն վանդակից ազատ է արձակում յուրաքանչյուրի մեջ ապրող ջային և թույլ տալիս նրան թռչել, ճախրել դեպի անսահմանություն։ Վիպակից ներշնչված անմիջապես ցանկությունը առաջանում նորանոր բարձունքներ նվաճել, նոր հմտություններ ու հետաքրքրություններ բացահայտել։ Վիպակը ցանկանում է բացահայտել և Երևան հանել մարդու մեջ այն ամենը, որը չգիտես ինչու դեռ թաքնված էր։ Այն ցույց է տալիս, որ բոլորս կարող ենք դառնալ և լինել ավելին, քան մենք հավատում ենք։ Հեղինակը կրկին հիշեցնում է, որ պետք չէ վախենալ սեփական որոշումներից, և որ ոչ ոք պարտավոր չէ համապատասխանել հասարակության ստեղծած կարծրատիպերին։ Բոլորը սրտի խորքում ձգտում ենք դեպի ազատություն, սակայն բավականաչափ քաշ չեն գտնում մեր երազանքներին հասնելու համար։ Հեղինակը ցույց է տվել, թե ինչպես են տասնյակ ջայեր հեռանում երամից, որոշում կայացնելով ապրել առանձին և առանց որևէ մեկի օգնության։ Ջոնաթան ջայը կարողացել էր ոգեշնչել շատ ջայերի, որոնք սկսել էին հասկանալ կյանքում իրենց առաքելությունը։ Այս ամենը ընդլայնում է ընթերցողի մտածելակերպը և նրան ավելի խիզախ դարձնում սեփական որոշումներում։ Ցանկացած սերնդի մեջ նոր նպատակներ կան բացահայտելու իրական ցանկության ուսումնասիրման գաղտնիքը և բարելավելու այն աշխատասիրության շնորհիվ։ Հենց այս նպատակի համար էլ յուրաքանչյուրիս մեջ ապրում է մի Ջոնաթան Լիվինգսթոն, որին գիրքը արթնացնում է և ստիպում քրտնաջան աշխատել, վերջնական նպատակակետին հասնելու համար։ Իսկ այդ նպատակակետը իրականում գոյություն չունի, դա առանց սահմանների ազատությունը, որի ձգտումը սակայն ապրում է յուրաքանչյուրիս մեջ։ Գիրքը արձակում է ընթերցողի մեջ ապրող ջային և հաջողությամբ հայտարարում, որ նա ազատ է։
Հանգամանորեն ծանոթանալով 20-րդ դարի ամերիկյան գրականության ամենաինքնատիպ ու վառ ներկայացուցիչներից մեկի, Ռիչարդ Բախի Ջոնաթան Լիվինգսթոն Ջայի ստեղծագործությանը, նրան վերաբերող տեսական վերլուծական գրականությանը եւ քննարկելով վերջինիս գաղափարական, կառուցվածքային եւ պատկերավորման համակարգի առանձնահատկությունները, եկա հետեւյալ եզրակացության։ Հերոս դարձնելով Ջոնաթան Լիվինգսթոնով Ջային, հեղինակը իրականում այս պարզ թեթեւ թվացող պատմության մեջ խոր փիլիսոփայական ենթատեքստ է դնում։ Ուզում եմ անկեղծորեն խոստովանել, որ կարդալով ստեղծագործությունը այնքան ներշնչվեցի Ջայի կերպարով, որ մի պահ ինքս էլ ցանկացա թռչել։ Ես էլ տարվեցի Ջայի տարօրինակ գաղափարով՝ թռչել հանուն թռիչքի երջանկության։ Մտածում եմ, գուցե գաղափարների թռիչքը նույնքան իրական է, որքան փետուրի ու քամու թռիչք։ Ջայի որոշ մտքերով այն ասիճան տարվեցի, որ գրքի շատ հատվածներ վերընթերցում էի ու ինչ որ պահի ազատանկման արագացման զգացողություն ունենում։ Թվում էր, թե Ջայի ըմբոս թեթևությունը մի պահ մտնում էր արանս մեջ, հետո ծով, բացարձակ անսահմանության, ընկալման երանություն։